Regina Paradian-ը իր Facebook-յան էջում գրում է. Արuş Արuşանյանի հայրական Միշար Քոչարյանականների հետ միասին որոշել է ստանձնել Մատաղի փող ու զողի դերը։ Գորիսում այս պահին բոլորի խոսակցության թեման, միջևականջների ծայրերը հանցագործությունների մեջ խրված եւ դեռ վաղուց բազմաթիվ քրյական գործեր Իրուսերին դրած Արուշանյան Արուշն է, ում հայրը դեռ նե դուրնկած խնդրում եւ աղերսում է մարդկանց, որ Արուշի օկտին քվիարքեն, ասելով թե ջահել տղայը այդպես կփրկեն յեիտասարդին եւ չեք թողնի բանտում փտի։ Իփր բանդից ազատելու դարդն են, ալ ոչ թե Արուշի քաղաքապետ դառնալու հիմնականում մեծահասակների խղճի վրայն փորձում ազդել։ Իսկ տարից մարդիկ դժվարել թե տեղյակ լինեն թե ինչ Սանդրի կտավ է Արուշը եւ թե ինչ ստորությունն է գնացել Հանուն Քոչարյանի եւ Հանուն Քոչարյանի թիմում որպես падգամավոր հայտնվելու ես վստահ եմ որ նրանք տեղյակ չեն որ Արուշը անգամ քաղաքապետ ընտրվելու դեպքում ազատ չի արձակվելու տեղյակ չեն նաեւ այն կանանչ մեխանիայի մասին որը որ առուշը տրամադրել էր դիակներ տեղափոխելու համար եւ որ նույն մեքենան առանց լվանալու եւ անյան հետքերով տրամադրել էր նույն օրերին արցախցիներին խացճավենիկ մտակարարելու համար առուշանոմանները թքած ունեն բարոյական բոլոր նորմերի վրա քանզի իրենց զուգեն բարոյական բոլոր օրենքներից անկամ ծիծաղելի երբ հանցագործ լակոտիտ համար պետք է նվաստանաս ու դեռներ համբուրես որ մի չգիտակցված զայն մուրաս հուսովեն պարոն գագան ворթուց ոչ ոքած հանցագործ լիսկայից դուրը չի թագի թե չէ լիսկան ձեր կտրելու խասյա Կորոնավիրուսի հետևանքով մահացել է Ալբերտ Ազարյանի դուստրը մանկավարժ Ժաննա Ազարյանը։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է համաշխարհային մարմնամարզիկ Օլիմպիական խաղերի չեմպիոն Ալբերտ Ազարյանի դուստրը Մանկավարժ Ժաննա Ազարյանը։ Այս մասին հայկական ժամանակը տեղեկացավ Նիկոլ Աղբալյանի անվան Երևանի Թիվ 19 հիմնական դպրոցից։ Ժաննա Ալբերտովն ավելի քան 40 տարի աշխատում էր Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցում որպես ռուսաց լեզվուսուցչուհի։ Մեզ փոխանցեցին, որ նրա մահի հիվանդությունը սրացել էր մոտ 2 շաբաթ առաջ։ Ուսուցչուհին ունեցել էր նաև ուղեկցվող հիվանդություններ Ռաննա Ազարյանը 64 տարեկան էր։ Հիշեցնենք, որ օրեր առաջ մահացել էր Ալբերտ Ազարյանի քինը Եลิզավետա Ազարյանը, ցավակցական հաղորդագրություն է տարածել նաև Նիկոլ Ղբալյանի անվան դիプロցը, որում մասնավորապես ասված է Գենսախին՝ բանիմած աշակերտасեր մեր ուսուսչուհին իր հետաքրքիր եւ անմոռաց դասերով սիրելի էր աշակերտների շորջանուն գործընկերները եւս չեն պատկերացնում իրենց դեպրոցական առորյան առանց սիրելի Ժաննայի մեր խորին ցավն են հայտնում Ժաննա Ալբերտովնայի ընտանիքի անդամներին մերձավորներին մեծ կորստի համար ᱱադերշատ ասելիկ եւ անելիք խուներ իր կրթած բազմաթիվ սերունների եւ գործընկերների սορտում Ժաննան միշտ կհիշվի որպես լավ ընկեր, լավ մարդ, լավ քաղաքացի եւ լավագույն ուսուսչուհի հագչիր խաղաղությամբ մեր սիրելի Ժ Հայլակ Ուրոսյանը իր Facebook-յան էջում գրում է. Սիրելի հայրենակիցներ, եկեք միասին հիշենք մեր անցյալի դարը պատմությունը, թե ինչպես դարեր շարունակ մեր երկիրը միշտ խոշտանգվել է հարևան երկրների կողմից, հատկապես Կովկասի եւ Փոքր Ասիայի ներխուժած վայրագ եւ բարբարոս քոչվոր թուրք-սելջուկների կողմից։ Չեմ ուզում անդրադառնալ արհեստածին Ադրբեջան պետությանը, Կովկասի թաթարներին եւ թուրք-սելջուկներին, որոնց պատմությունը ոչ միայն մեզ է հայտնել, այլեւ աշխարի բոլոր առաջադեմ երկրներին։ Մեր պատմության հետ ն եղել աշխարհում, որի պատճառով մեր երկիրը зерքից ձերկացնելով օտարի լծիտակ բսկտվել, իսկ հայ ժողովուրդը տեղահանվել իր երկրից, սակայն հայ ժողովուրդը դիմակայելով բոլոր արհավիրքներին կարողացել է ազգային-ազատագրական պայքարի միջոցով պահպանել իր ազգային ինքնությունն ու գոյությունը։ Մեր ազգային-ազատագրական պայքարում մեծа եղել հատկապես ես կասեմ մեր դիվանագիտության կնքահայր Իսրայել Օրիի ցարայությունը դեռևս 17-րդ դարի վերջից սկսած։ Հայ ազգային ազատագրման հարցով կարևորը եղել նրա հանդիպումը տվականություն դարձավ 100 տարի անց 1813 թվականի հոկտեմբերի 12-ին ռուս պարտզական պատերազմից հետո կնքված Գյուլիստանի հաշտության պայմանագրով որով Արցախը մտավ Ռուսաստանի գազմի մեջ Իսկ այնուհետև դրան հաջորդած 1828 թվականի Թուրք-Մեջի պայմանագրով Արևելյան Հայաստանը նույնպես անցավ Ռուսաստանի դիրապետության տակ։ Տեղի ունեցավ այն ինչին զգտում էր եւ Երազում հայ ժողովուրդը Արցախն ու Արևելյան Հայաստանը հայտնվելով ռուսական դիրապետության տակ, մենք կարողացանք քրկել մեր հայրենիքի մի մասը 1/9-րդը, լավ է թե ված սա է իրականությունը։ Այսօր մենք ունենք անկախ ինքնիշխանություն եւ նրան ոչինչ չի սปառնում։ Ներքին դականքը զարանցում է թե մենք մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ եւ կորցնելու ենք մեր մեր հարաբերությունները ռուսաստանի հետ ել ավելի կամրափնդենք մեր երկրի անվտանգությունը անկախությունը վերջում ժողովուրդ ջան խնդրում եմ զերծ մնալ չհիմնավորված մեկնաբանություններ եւ տեղեկատվություններ տարածելուց եւ որ ամենակարևորն է զերծ մնացեք անհիմն հակառուսական նյութեր տարածելուց հատկապես միջանցք տալու մասին երբեք հայաստանն ադրբեջանի միջանցք չի տա ռուսաստանը դրա մասին արդեն հայտարարել է հիշեք مەغրիի միջանցքի հարցը քննարկվել է ԱՄՆ-ում որի ղեկինակն է ամերիկացի Փոլ Գոբլը 2001 թվականի Վեստ ԱՄՆ մենք Պուտինը կոշտ պահանջ է դողանից որոշմանը սпасելիս Թուրքական Telegram-յան ալիքները Նորման Ռամաստարեն ներկայացրել Սոչիում տեղի ունեցած Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների հանդիպումից, որը կայացել էր Սոչիում, «ըստ տեղեկատվության» Պուտինը Էրդոգանի հայտնել է, որ Արաչիկայում ռուսական զորքը Սիրիայի կառավարական ուժերի հետ միասին սկսելու է մաքրել Իդլիբը ահաբեկիչներից, ռուսական կողմը հայտնել է, որ ավելի լավ կլինի, եթե թուրքական բանակը «Lekhi Idlibna»-ն алып ած ոտքի տակ կնգնեն։ Դրանից զատ Պուտին նਿਰդժգողությունն է հայտնել։ Թուրքիայի Աստեղեկությունների երկու նախագահների միջև որևէ համաձայնություն չարգջի ել Իդլիբի հարցով եւ ամեն մեկ մնացել է իդ Իդիր քորոշմանը նաեւ Ռուսաստան ներդողանից պահանջել է ավելի խաղաղասեր հրատորաբանություն որտեղ գրել Կովկասում կոմունիկացիաների ծածման հարցում նշվում է որ Էրդողանը բավականին դժգոհ է մնացել բանակցություններից Amen.